Բարև ձեզ, սիրելի քույրեր և եղբայրներ, շատ ուրախ եմ այսօր լինել ձեզ հետ միասին, վայելենք այս տերունական օրը։ Ուրեմն նախքան պատգամիս մասները ուզում եմ մի փոքրիկ վկայություն իմ անձնական կյանքից պատմեմ, որպեսզի ամբողջական լինի այսօրվա պատգամը։ Ես ապաշխարել եմ 95 թվականին, բայց նախքան իմ ապաշխարությունը իմ եղբայրս, երբ որ ապաշխարեց, շատ տպավորիչ էր այդ իրադարձությունը, եկավ տուն, ծնողներս դեմ էին, և ինքը մայրիկիս ասեց, «Մամ ջան, շնորհավորի, որովհետև ապաշխարել եմ»։ Քանի որ իմ ծնողների համար շատ դժվար էր ընդունել այդ փաստը, մայրիկը շատ հետաքրքիր ձևով շնորհավորեց իմ եղբորը, փայտը վերցրեց և սկսեց ծեծել, և այսպիսով ասելով, որ ես շնորհավորում եմ քո ապաշխարությունը։ Այս պատմությունը շատ էր վրես ազդել, որովհետև դրանից հետո ես ապաշխարեցի, ունեի արդեն փորձառություն, գիտեի, թե ինչպես պիտի իմ ծնողները արձագանքեին, փորձում էի հնարավորինս գաղտնի պահել այդ փաստը, Աստված իմ կյանքը փոխել էր, նրանք էլ տեսնում էին այդ փոփոխությունը, բայց ես համարձակություն չունեի, բացահայտ ասելու, որ ես Աստծո ճանապարհների մեջ եմ։ Բայց ինչպես Աստծո խոսքն է ասում, հնարավոր չէ լույսը գրվանի տակ դնել, մեկ որ պետք է բացահայտվեր։ Եվ ծնողներս իմացան, որ ես հաճախում եմ եղբայրակցություն, Աստված իմ կյանքը փոխել է, իրենց համար շատ համոթալի էր ընդունել այդ փաստը, նրանք նույնիսկ պատրաստ էին համաձայնվելու ինձ տեսնել անցյալ այն կյանքում, ինչ որ ես ապրում էի նրանց հետ, հայհոյում էի ծնողներիս, խփում էի ծնողներիս, նրանք ասում էին ավելի լավ է անցյալի Արսենը լինի, քան թե փոխված, հավատացյալ, և մենք կամաչենք նրա այս պահվածքի համար։ Ցավով ուզում եմ նշել, որ ես հրաժարվեցի Աստծո ճանապարհից, որովհետև այդ սերմը իմ մեջ ճիշտ նման էր այն խոսքի, երբ որ ցանված էր ժայռի վրա և չուներ արմատներ, չկարողացա պայքարել, չկարողացա Հիսուսին հավատարիմ մնալ։ Անցավ մի որոշ ժամանակ, Աստծո ողորմությամբ ես նորից դարձի եկա 97 թվականին։ Մի որոշ ժամանակ Աստծո ճանապարհների մեջ գնալով նորից ընտանեկան դժվարություններ, այս անգամ Փառք Աստծո կարողացա ինչ-որ ձևով հաղթահարել։ Ծնողներս իմ առաջ խնդիր դրեցին, եթե պետք է գնաս Աստծո ճանապարհով Քրիստոսի հետևից, մենք հրաժարվում ենք քեզանից, պետք է թողնես տունը, հրաժարվես մեզանից և գնաս։ Գիտեք ինչքան դժվար է 17 տարեկան տղայի համար նմանատիպ որոշում կայացնելը։ Բայց ես այս անգամ իմ որոշումը հետևյալն էր, որ ես պետք է գնամ այն մեկի հետևից, ով ինձ կյանք է տվել։ Երբ որ ուզում էի դուրը բացեի և դուրս գայի, մայրիկս ասաց, «Ես տղեն գիժը, ես ինչ որոշում ա կայացնելու, ուր ա գնալու, ում հետ ապրելու»։ Եվ այդ օրվանից իրենց որոշումը հետևյալն էր, որ մենք մեր ձեռքերը լվանում ենք քեզանից, ուզում ես Աստծո ճանապարհով գնաս, գնա։ Ինչի՞ եմ այս նախապատմությունը պատմում, որովհետև այդ ճանապարհը Քրիստոսի հետ քայլելուց մի որոշ ժամանակ հետո ես զորակոչվեցի բանակ 98 թվականին։ Չունեի այդքան գիտություն Աստվածաշնչյան, շատ կարճ ժամանակ է, որ Աստծո հետ քայլում էի, բայց հավատացեք, ոտքս դնելով զորամաս, սկսված այդ պահից Աստված մեծ հրաշքներ սկսեց գործել իմ կյանքում։ Եվ Աստծո խոսքը իրապես փոխում էր իմ կյանքը, ամեն օր Աստված իմ մեջ գործ էր անում, և այդ գործը անպտուղ չէր մնում։ Աստված պատգամներ էր տալի, և ես կարողանում էի պատգամները մարդկանց փոխանցել, և ամեն օր ես սպասում էի, որ այսօր կարող է Հիսուսը գալ, այսօր կարող է Հիսուսը գալ, և այդ սպասումն էր, որ ինձ օրեցօր տանում էր, որպեսզի ես ավելի մաքուր լինեմ, քան թե երեկ։ Մի երկու հրաշքներ, շատ հրաշքներ կատարվեց, բայց այդ երկու հրաշքները, որ ինձ ստիպեց ավելի խորը մտածեմ Քրիստոսի երկրորդ գալստի մասին, առաջին հրաշքը հիշում եմ, երբ որ գիշերով շատ ուշեր երկնքում նայցի և տեսա լուսին և լուսնի կողքը կողերը ծիածանի գույներն է, ես զարմացա, երբ հեղցեի նմանատիպ հրաշ կամ նմանատիպ
նշան իմ կյանքում չէի հանդիպել եւ հիշեցի Աստծո այն խոսքը, որ երկնքում նույնպես նշաններ կլինեն։ Եվ երկրորդ իրադարձությունը, որ ինձ ավելի մոտեցրեց Աստծուն, այն էր, որ ես մարդկանց իմ ընկերներին վկայում էի եւ այդ գործողությունը հասել էր հրամանատարների ականջին, այսպես ասած։ Եվ իրենք որոշում կայացրեցին ինձ արգելեն, արգելեն գիր բաժանելու, արգելեն Աստծո խոսքը խոսելու։ Եվ ինձ հրավիրեցին իրենց մոտ, եւ ես ճիշտ ասած վախ կարի մեջ աղոտ քարեցի Տեր Աստվածին զորացրու, որպեսզի ես կարողանամ համարձակ խոսել ինձ հետ։ Եվ հիշեցի նաև Հիսուսի երկրորդ գալստիայի նշանը, որ ձեզ կտանեմ իշխանավորների մոտ, իմացած եք, թե ինչ պետք է խոսեք, որովհետև Աստված այդ ժամանակ ձեզ կզորացնի, ձեզ կպատրաստի, ձեզ իմաստություն կտա, որպեսզի գնաց հետ կարողանաք հավասարը հավասարի խոսել։ Ինչի համար եմ այս պատմությունը պատմում, ինչի համար եմ այս վկայությունը պատմում ձեզ, որովհետև իմ ամենօրյա Հիսուսին սպասելու պատճառն էր, որ ես ամեն օր մաքրվում էի։ Նույնիսկ հավատացեք, ես մտածում էի, որ դժվար թե ես զորացրվեմ բանակից, Հիսուսը կգա եւ այստեղից ինձ կտանի։ Ուզում եմ այսօր դրա մասին խոսել։ Պատկամաս վերնագրել եմ հետեւյալ կերպ՝ երկրային նախապատրաստում երկնային հարսանիքի։ Այսօր մի փոքր երևի թե հարսանիք կանենք, ճիշտ ասած ես հարսանեկան թեման ինձ շատ հարազատ է, որովհետեւ իմ աշխատանքի բնույթը միջոցառումն էր կազմակերպել, մեր լեզվով ասած թամադայություն անելն է, հետևաբար ես շատ զուգահեռներ եմ անցկացրել, տեսել եմ, որ երկնային հարսանիքը շատ նման է երկրային հարսանիքի, այնպես որ այսօր մի փոքրիկ հարսանեկան տրամադրությամբ այստեղից կգնանք։ Չեմ ուզում վեր երկնային բաների մասին խոսենք, սիրելի քույրեր եւ բայրներ, ձեզանից ոմանք մասնակցել են հարսանիքին որպես հյուրի կարգավիճակում, ոմանք մասնակցել են որպես հարսանիքի տիրոջ կարգավիճակում, ոմանք մասնակցել են որպես հարսի եւ փեսայի կարգավիճակում, այնպես որ բարդ բաների չենք խոսել, խոսենք շատ անկալելի, մատչելի բաների մասին։ Եվ նյութը բաղկացած է 5 փուլերից։ Ինչպես գիտեք, նախքան ամուսնությունը տղան եւ աղջիկը ծանոթանում են, դա առաջնային փուլն է, երկրորդ փուլը ծանոթությունից հետո նշանադրության փուլն է, նշանվում է, երրորդ փուլը դա նախապատրաստական փուլն է, երբ որ երիտասարդ տղան եւ աղջիկը նախապատրաստում են հարսանիքին, չորրորդ փուլը դա հարսանիքն է եւ հինգերորդ փուլը մեր վերջնաբանը, վերջնակետը, ընտանիքը։ Առաջին ծանոթության փուլ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք մեր կենցաղային, մեր այս առօրյա բաների հետ կարողանանք համեմատել երկնային ծանոթության հետ։ Երբ որ տղան եւ աղջիկը ծանոթանում են, ծանոթությունը կարող է լինել միջնորդների միջոցով, այսօր տեխնիկան շատ է զարգացած, Facebook-ի միջոցով, սոցկապի միջոցով, կամ որևիցե մեկը ինչ-որ մեկին ցույց է տալիս, գիտես, լավ աղջիկ է կամ լավ տղա է, կարող ես որոշում կայացնել։ Ես ինքս ծանոթի միջոցով եմ ծանոթացել իմ կնոջ հետ, մեր քույրերից մեկը ցույց տվեց, աղոթ քարեցինք, Պարկ Աստծո ընտանիք կազմեցինք։ Իսկ ինչպես տեղի ունեցավ երկնային ծանոթությունը մեր Փեսայի, մեր Քրիստոսի հետ։ Ինչպես գիտեք, նախքան Քրիստոսի աշխարհ գալը մենք ապրում ենք Հայր Աստծո շրջանում։ Երբ որ նայում ենք հին ուղտը, տեսնում ենք, որ Հայր Աստծո մասին է խոսքը, Իսրայել ժողովուրդը Հայր Աստծո հետ է շփվում, Հայր Աստծուց է պատգամներն առնում, Հայր Աստծու հետ է քայլում, բայց մարգարեություններում մենք տեսնում ենք, որ Հայրը խոսում է որդու մասին։ Մեզ որոշակի տեղեկություն է տալիս, որ մի օր մեկը կգանա, կլինի ձեր փրկիչը եւ հետագայում ձեր փեսան։ Եվ այդ հանդիպումը մենք հանդիպում ենք, երբ որ Քրիստոս աշխարհ է գալիս, այդ 30 տարիների մասին այդքան շատ բան չգիտենք, մեր ծանոթությունը Քրիստոսի հետ տեղի ունենում Հորդանան գետում, երբ որ Քրիստոս մտնում է գետ, Հովանես Մկրտչի ձեռքով մկրտվում է եւ ասում է, այդ ժամանակ երկնքից ձայն լսվեց եւ ասեց, սա է իմ միածին որդին, սա է Աստծո որդին։ Սա կարծես թե մի տեսակ ծանոթություն էր Աստծո ժողովրդի եւ Քրիստոսի Փեսայի միջեւ։
Սա է իմ միածին որդին, որի մասին ձեզ պատմում եմ։ Սա է իմ միածին որդին, որին դուք սպասում եք։ Ահա այսպես տեղի ունեցավ մեր ծանոթությունը մեր ապագա Փեսեի հետ։ Երկրորդ փուլը դա, ինչպես նշեցի, նշանադրության փուլն է։ Միջոցառումների ժամանակ, երբ որ բոլորը նստած են լինում եւ ես որպես հանդիսավար պետք է հրավիրեմ երիտասարդ զույգին, շատ զգուշ եմ իմ կոսկի մեջ, որպեսի չասեմ նշանված զույգի, որովհետեւ դեռ նրանք նշանված չեն։ Եվ տղային հնարավորություն ենք տալիս, որպեսի աղջկա մատին դնի նշանադրության մատանին։ Մենք բոլորս էլ մասնակցել ենք եւ գիտենք, թե դա ինչպես է տեղի ունենում։ Երբ որ Փեսան նշանի մատանին դնում է աղջկա մատին, սա մի հայտարարություն է, որ այսուհետ դու պատկանում ես ինձ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր հավանում են այս աղջկան, ովքեր մտադրություն ունեին ամուսնանալու, թող իրենք իրենց հույսները կտրեն, որովհետև այսուհետ այս աղջիկը պատկանում է ինձ։ Իսկ որն է աղջկա պարտականությունը, որպեսզի իր ուշադրությունը միշտ դարձնի նշանի մատանին, որ ինքը նշանված է եւ յորքին պետք է դառնա։ Եվ ինքը պարտավոր է հավատարիմ լինի այդ նշանի մատանին։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք ոչ մի կասկած չունենք մեր ապագա Փեսայի սիրո կապակցությամբ։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոս իր սերը հայտնում է խաչի միջոցով։ Տեսնում ենք, որ նրա որոշումն է ծնուն տալի հարս եկեղեցուն, ինչպես որ Ադամի կողքից վերցվեց Եվան, նույն կերպով էլ ծնվում է հարս եկեղեցին, դնելով խաչի նշանը այն մարդկանց վրա, ովքեր որ հավատացին Քրիստոսի զոհությանը։ Մենք երկարանում մի երգ ունենք ներսես շնորհալու երգերից, տարածյալ երգը, որտեղ ասվում է, որ կրկնավտակ կողին ապեր եկեղեցին յուր հաստատի։ Այսինքն, ինչպես որ Ադամի կողքից Եվան ծնվեց, Եվան արարվեց, նույն կերպով էլ հարս եկեղեցին հաստատվեց եւ ծնունդ առավ Քրիստոսի կողից բխած արյան եւ ջրի միջոցով։ Հաջորդ փուլը դա նշանադրության եւ հարսանիքի մեջտեղում ընկած նախապատրաստական փուլն է։ Երիտասարդ աղջիկները փորձում են հնարավորինս պատրաստվել կնոջ կոչմանը։ Պատրաստությունը լինում է տարբեր ձևերով, լինում է օժիտի տեսքով, լինում է խորհրդի տեսքով, ծնողներն են խորհուրդ տալիս, որ գիտես, դու պետք է գնաս ուրիշ ընտանիք, այնտեղ ուրիշ օրենքներ կան, եւ դու պետք է պատրաստվես, որպեսզի մենք ամոթով չմնանք։ Հոգեոր կյանքում նույնպես մենք պետք է պատրաստվենք, եւ այդ ավակելությունը իր վրա է ստանձնել Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ պատրաստի հարսի կոչման արժանանալու։ Եվ ինչպես որ աշխարհային կյանքում նշանված աղջիկը պարտավոր է իր օժիտը հավաքել, հոգևոր կյանքում նույնպես պետք է դատարկ չգնանք այստեղից։ Մենք պետք է մեզ հետ տանենք օժիտներ։ Ինչ է կարծում, ինչ օժիտ պետք է տանենք մենք մեր հետ երկիր։ Մեր բարի գործերը, ուրիշ գիտեք, հարսի բուն բարոյական օժիտը դա սերն է, որովհետև սերը ամբաղջան է, որովհետև սերը մահուչապ զորավոր է։ Ամենակարևոր բանը, որ Փեսան ուզում է հարսից, դա ոչ թե նյութական ինչ-որ օժիտ, այլ ամենակարևորը դա սերն է։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ երեք կարևոր բաներ կան՝ հույսը, հավատը եւ սերը, բայց դրանցից մեծագույնը սերն է։ Ինչի համար, որովհետեւ սերը ամբաղջան է։ Ինչի համար, որովհետեւ երբ որ մենք գնանք երկինք, մեզ հույս պետք չէ, որովհետեւ մենք հասել ենք մեր հույսի հորիզոնին։ Մեզ հավատ պետք չէ, որովհետեւ ինչին հավատանք, եթե մենք արդեն տեսնում ենք։ Մեզ սերը պետք է։ Եվ երկրորդական օժիտը դա հնազանդությունն է, որ հնազանդությունն էլ մենք մեր հետ պետք է տանենք։ Աստծո խոսքը ասում է, կանայք հնազանդվեք ձեր ամուսիններին, ինչպես որ եկեղեցին հնազանդվում է Քրիստոսին։ Եթե գնանք ծննդոց երկ
24-րդ գլուխ պետք է տեսնենք, որ երբ որ Աբրահամը Եղիազարին ուղարկում է, որպեսի Իսահակի համար ծնունդ բերի, հիշում եք այդ պատմությունը, որոշակի նշաններով հասնում է այնտեղ, հանդիպում է Ռեբեկային, Ռեբեկայի համաձայնությունը ստանալուց հետո նվերները տալիս և Ռեբեկայի հետ ճանապարհ են ընկնում։ Ես երբևիցե ուխտ չեմ նստել, բայց ես չեմ կարծում, որ ուխտով ճանապարհորդելը շատ հաճելի մի ճանապարհորդություն է։ Եվ այդ ամբողջ ճանապարհի ընթացքում ինչ էր անում Եղիազարը։ Եղիազարը Ռեբեկային պատմում էր Իսահակի մասին, պատմում էր Աբրահամի տան մասին, պատրաստում էր, որովհետև Ռեբեկան պետք է լինի Իսահակի կինը։ Մենք էլ ես երկրային կյանքը չի տված, որպեսի մեր հաճույքների համար այս ժամանակը ծախսենք։ Մենք եթե մեր աչքերը բացում ենք և տեսնում ենք լույսը, մենք պետք է հասկանանք, որ այս շնորը հավիտենական չէ, որովհետև մեր նման շատ մարդիկ կան, ես վերջերը շատ ենք լսում, քնում են, բայց չեն արթնանում, չի նշանակում, որ մենք իրենցից լավն ենք, բայց եթե մենք ունենք հնարավորություն, Աստված ժամանակը տվել է, որպեսի մենք հավիտենականությունը հաշվի առնենք և այդ ժամանակը օգտագործվենք պատրաստվելու կնոջ կոչմանը։ Հաջորդ փուլը դա հարսանեկան փուլն է, պսակի փուլը։ Բոլորս մասնակցել ենք, չէ, հարսանիքների։ Չգիտեմ ինչն է պատճառը, որ Հեսայի վրա է դրված այդ երաժշտության հարցը լուծելը։ Հեսան միշտ պետք է այդ երաժշտության հարցը լուծի, երաժիշները բերի, հարսի շորը բերի, երկնային հարսանիքը ճիշտ նման է այդ հարսանիքի։ Աստծո խոսքը ասում է, որ երկնային հրեշտակները հողի ձայնով պետք է ազդարարեն, որ Փեսան գալիս է։ Սա լինելու է վերջին հարսանիքը։ Եթե կա վերջին հարսանիք, ուրեմն եղել է նաև առաջին հարսանիք։ Առաջին հարսանիքը դա ինչ չենք մասնակցել, դա Ադամի ու Եվայի հարսանիքն է։ Եթե չեմ սխալվում, Խրիմյան հայրիկն է շատ գունագեր ձևով ներկայացնում վեր առաջի հարսանիքը։ Ասում է պսակատիր քահանան Աստված էր, եկեղեցին դրախտն էր, խաչն ու ավետարանը կենաց ծառն էր, շարական երգող տիրացուն սոխակն էր, վկայող ժողովրդը բոլոր կենդանիներն էին, խնջույքի մատակարարողները հրեշտակած տասն էր։ Այսպես է տեղի ունեցել առաջի հարսանիքը։ Եվ երկրորդ հարսանիքին մենք որպես հարս պետք է միշտ պատրաստ լինենք, ամեն օր սպասենք մեր Փեսայի գալստին։ Սիրելի քույրեր և եղբայրներ, քանի որ մենք 10 հույսերի առակը մեր աչքի առաջ ունենք, տեսնում ենք, թեև նրանք սպասում էին, չէ՞ տիրոջը, բայց նրանցից 5-ը մտան տիրոջ ներկայության մեջ։ Հնարավոր է, երբ որ Փեսան գա և ոմանք չլինեն հարս եկեղեցու մաս։ Հնարավոր է, չէ։ Եվ այդ մարդիկ պետք է ասեն, չէ, որ մենք էլ նշանվեցինք, չէ, որ մենք էլ քո ճանապարհների մեջ մնացինք, ինչու մեզ չես տանում երկնային արքայություն։ Եվ Քրիստոսի պատասխանը միանշանակ սա է լինելու։ Թեև մենք նշանվեցինք, բայց դուք հավատարիմ չգտնվեցիք այդ նշանին։ Դուք հոգևոր անարգությամբ զբաղվեցիք, դուք ծաղվեցիք սատանային։ Տարիներ առաջ հիշում եմ, մի քրոջ թարգմանած նյութերն էի կարդում և մի բառի հանդիպեցի, ինձ անծանոթ բառեր, դա սեթևեթել բառն էր, սեթևեթանք, և հարցրեցի իմաստը որն է սեթևեթանքի, և քույրը բացատրեց, որ հիմնականում աղջիկներն են սեթևեթում, ասում է իրենց հակուկապով, իրենց ժեստերով, իրենց խոսքով, հնարավորություն է տալիս, որպեսի տղաները անարգելք մոտենան և իրենց նպատակները իրականացնեն։ Մենք երբեմն հոգևոր կյանքում սեթևեթելով հնարավորություն ենք տալիս, որպեսի սատանան իր կամքը մեր կյանքի մեջ խելացնի։ Եվ Հայտնություն 19-րդ գլխի 7-ից 8-րդ համարներն ասում է, ուրախացեք ու ցնցացեք, ու փառք տանք նրան, քանի որ հասավ գաղտնի հարսանիքը, ու նրա կինը ինքն իրեն պատրաստեց, և նրան տրվեց մաքուր ու լուսաբայտ բերս, որը սրբերի արդարությունն է,
Եվ մի շարական ունենք, որտեղ ասում է զարթնեք Սիոնի որդիք, հարսին տարեք ավետիսը լույսի, որպեսի հարության փեսան, որը հաղթեց մահին, իջ իշխանությամ գա, պսակի քեզ փառքով և կանգնեցնի իր առջև զարդարված։ Սիրելի քույրեր և եղբայրներ, մենք գտնվում ենք այս երրորդ փուլի մեջ, նախապատրաստական փուլի մեջ, եւս մեկ անգամ թող Աստված ողորմություն անի մեզ, որպեսզի մենք իրապես պատրաստվենք։ Չգիտեմ ներկաներիցս քանիսի համար է Քրիստոսի գալուստը ուրախություն և քանիսի համար է տխրություն, բայց համոզված եղեք, որ երբ որ մենք անհամբեր սպասում ենք Քրիստոսին, որ ամեն օր պետք է գա մեզ, դա կտանի, որպեսզի մենք հոգևոր կյանքում ավելի մաքուր լինենք։ Բոլորս էլ դպրոց գնացել ենք, մեզանից ոմանք լավ են սովորել, ոմանք վատ են սովորել, երբեմն ես երբ որ դասը լավ էի սովորում, գնում էինք դպրոց և դասատուն ասում էր, երեխեք ջան, հանգիստ մնացեք, 10 րոպեից կգամ, մի քիչ գործ ունեմ։ Ես շատ անհամբեր սպասում էի, թե երբ է դասատուն գալը, որովհետև դասը սովորել էի, որովհետև պատրաստ էի։ Կային մարդիկ, ովքեր չէին ուզում, որպեսզի դասատուն շուտ գա, ուզում էին, որպեսզի ուշանա, որովհետև նրանք չէին սովորել։ Արդյունքում այդ դասատուի գալուստը մեր համար, որ ոմանց համար ուրախություն էր, ոմանց համար տխրություն։ Հիմա շատ կարևոր է, որպեսզի մենք ամեն մեկս մեզ հարց տանք և այստեղից գնանք որոշում կայացրած։ Մենք որ մարդկանց շարքում ենք գտնվում, արդյոք ուրախացողների շարքում, թե տխրողների շարքում։ Եվ ուզում եմ կարդալ նաև Տիտոսի 2-րդ գլխի 11-ից 13 համարները, ասում է, «Քանզի Աստծո փրկարար շնորը բոլոր մարդկանց երևաց, մեզ խրատելով, որ անբարաշտությունն ու աշխարհի ցանկությունները մերժելով, այս ներկա աշխարհում զգաստությամբ, արդարությամբ ու աստվածպաշտությամբ ապրենք, սպասելով այն երանելի հույսին և մեծ Աստված ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնության»։ Ինչու մենք պարտավոր ենք ապրել աշխարհի ցանկությունները մերժելով։ Ինչու ենք մենք պարտավոր ապրել անբարոշտությունից զերծ կյանքով։ Ինչու է պետք, որպեսզի մենք ապրենք արդարությամբ, որովհետև հայտնության 22 գլխի 20 համարում ասում է, «Այո, շուտով ես գալիս եմ»։ Մեզ մնում է ուղղակի արձագանքել այս խոսքին նույն հայտնության գլխի 20 համարում, «Ամեն արի Տեր Հիսուս»։ Ուզենամ, որ այս պահին, եթե ունենք հնարավորություն և ցանկություն, մեկ րոպե ուղղակի մենք ամեն մեկս մեզ հարց տանք։ Հարց տանք, արդյոք Քրիստոսի գալուստը մեզ համար ուրախություն է։ Եթե ուրախություն է, ի՞նչն է պատճառը, որ մեր հոգևոր կյանքում փոփոխություն չկա։ Եթե մեր հոգևոր կյանքում փոփոխություն չկա և մենք պատրաստ չենք Քրիստոսին ընդունելու, դիմավորելու, դա Աստված, որ ամեն մեկ վայրկյանը, ամեն մեկ օրը, ամեն մեկ ժամը օգտագործենք ինքնամաքրմամբ, թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին իր առաքելությունը իրականացնի մեր կյանքի մեջ։ Աստված օրհնի բոլորիդ։ Ամեն։